Սաղմոս 13։ Մարդկանց անօգնականությունը։ Այսուհետև Սաղմոս Դավթի։ Անզգամն ասաց իր սրտում, թե չկա Աստված։ Ապականվեցին ու պղծվեցին իրենց անօրենության մեջ, և չկա մեկը, որ բարություն գործի։ Տերն երկնքից նայեց բոլոր մարդկանց որդիներին, տեսնելու, թե կա մի իմաստուն, որ Աստծուն փնտրի։ Բոլորը խոտորվեցին, միասին անպիտան դարձան։ Բարություն անող չկա, ոչ իսկ մեկ հոգի։ Ինչպե՞ս չեն գիտակցում բոլոր նրանք, ովքեր անօրենություն են գործում, ովքեր խժռում են իմ ժողովրդին իբրև կերակուր ու հաց, Տիրոջը չեն դիմում։ Այնտեղ են երկյուղից սարսում, ուր երկյուղ չկա։ Քանզի Տերը արդարների ազգի մեջ է։ Աղքատի մտածմունքը ամոթ համարեցին։ Տերն է հույսը նրա։ Ո՞վ կտա Սիոնի փրկությունն Իսրայելի, երբ Տերն իր ժողովրդին վերադարձնի գերությունից։ Հակոբը կցնծա, և Իսրայելն ուրախ կլինի։